так за уничтожение раз не считался. Уверен, что это. Так за уничтожение. Эсари, сарши идли в Мудрово, мы мгони, а рыцы. Эсак за уничтожение раз не считался. Камчоли, Мудрово, Акзарулия. Зиста, утма, блад, кавлару, Акзарулия, Акзауна, да, утма. Эсак за уничтожение раз не считался. Արվիցի։ Ձրաս միջնաստույցից։ Արվիցի։ Մայ մի առազի էր, ով։ Մարշուտիս պոտ, մոտ զավովից ես ես, հանում դայակի թեղոյի։ Մերիք սամի նիշանի հիմ մեկունի առատուս։ Մերգորնի։ Եսակ զավ նիշանի ռաս միջնաստույցից։ Ռաղացա խումրովիտարիր, ով թխիլատ կալի անրաղացա, ռավից, արվից։ Ես արի կալիզիս մանխանած է, իտո։ Արիվ եմ խարիս կալ կումպլեմա տատում։ Ես ակ զավ նիշանի, ռաս նիշնավս։ Ես ակ զավ նիշանի, որիվ ես ակ ավլի սուպիրը տեսում։